Ես առանձնապես սպասումներ չունեմ, կոնկրետ ես ինձ մասին կարող եմ խոսեմ, առանձնապես սպասումներ չունեմ, որ 19 թվականին բանակցային գործընթացը Արցախի հիմնարարի շուրջը կստանա ինչ-որ մի նոր զարգացում։ Չեմ կարծում, որ դրա համար կան նախադրյալներ։ Եվ ամենակարևոր նախադրյալի բացակայությունը այն է, որ Ադրբեջանը չի փոխում իր մոտեցումը, իր քաղաքականությունը, իսկ դա նշանակում է, որ որևիցե իրական բանակցային գործընթաց չի կարող տեղի ունենալ։ Իսկ որն է, որ Ադրբեջանը չի փոխում իր մոտեցումը, ամենակարևորը բանակցային գործընթացը իմ կարծիքով կարող է իրական դառնալ միայն այն դեպքում, եթե մասնակցի և հիմնական որպես մասնակից հանդես գա Արցախի Հանրապետությունում։ Սա հուշում է տրամաբանությունը, սա հուշում է ամբողջ փորձը մարդկային, այսպես ասած, պատմության նմանատիպ հակամարտությունների կարգավորման։ Եթե երկու հիմնական կողմերը իրար հետ չեն նստում սեղանի շուրջ և չեն բանակցում, ապա այստեղ հնարավոր չի որևիցե իրական գործընթաց իրականացնել։ Այնպես որ ես չեմ կարծում, որ մենք կտեսնենք իրական զարգացումներ Արցախի հիմնահարցում։ Ինչ վերաբերում է այս հանդիպումներին, ապա եթե դատենք նախորդ հանդիպումից, այստեղ հավանական է, քննարկվում է անվտանգության խնդիրը։ Գիտեք, որտեղ բանակցային գործընթացը, որի նպատակն է վերջնական լուծումը, դա մի բան է, բայց հողի վրա տեղում անվտանգության ապահովումը, մասնավորապես ադրբեջանական կողմի այդ ագրեսիվ պահվածքի սանձահարումը գոնե որոշ չափով, դա այլ խնդիր է։ Եվ այս խնդիրը դա աշխարհաքաղաքական խնդիր է, որովհետև ներկա փուլում ես համոզված եմ, որ ոչ մի խոշոր աշխարհաքաղաքական առումով ուժի կենտրոն շահագրգռված չի, որ հարավային Կովկասում առաջանա մի այսպես տաք զինված հակամարտություն։ Դրա համար այս պայմաններում իհարկե պետք է ենթադրել, որ հիմնականում խոսքը գնում է անվտանգության միջոցները ապահովելու մասին և այլն։ Ես այսպես եմ ենթադրում։ Այս տեսեք, Փաշինյանի հանդիպում, Ալիև Փաշինյան հանդիպումից, Մնացականյան ու Ամեդյարի հանդիպումներից հետո դեռևս շատ քիչ բան ժողովրդի համար դարձավ հասկանալի, պարզ, թե ի վերջո ինչն է քննարկվում։ Եվ հետաքրքրականը, որ այս կոնտեքստում որոշ վերլուծական շրջանակներ թե Հայաստանի ներսում, թե Հայաստանից դուրս շտապեցին հայտարարելու, որ մինչև թերևս հունիս ամիս Հայաստանը կստորագրի ինչ-որ փաստաթուղ նաև բուֆերային գոտու որոշ տարածքների, շրջանների վերադարձի վերաբերյալ։ Դուք ինչպես եք գնահատում այս նման գնահատականները, նման մոտեցումը։ Այո, ես ծանոթ եմ տարասվի այդ ուրեմն վերլուծության հետ, բայց պարզվեց, որ նա այս վերլուծությունը արել է իր ենթադրությունների հիման վրա, իր զգացմունքների, զգացողությունների հիման վրա, ինչպես ինքն է ասում, և չունենալով իրական ինֆորմացիա։ Ես չեմ կարծում, որ որևիցե առաջընթաց բանակցային գործընթացում, որևիցե կոնկրետ արդյունք կարող է տեղի ունենալ առանց Արցախի մասնակցության։ Դա մեկ։ Եվ երկրորդը, ես կարծում եմ, որ պետք է սպասել, երբ Փաշինյանը կվերադառնա, կարծես վերադառնում է, հա, այսօր թե վաղը, կվերադառնա և հավանական է նա կունենա հանդիպումներ քաղաքական շրջանակների հետ և այդտեղ այդ հարցերը ավելի կպարզաբանեն։ Ամեն դեպքում ես համոզված եմ, որ Արցախի բացակայությունը բանակցային գործընթացից նշանակում է, որ որևիցե իրական, այսպես, քայլ չի արվում։